Հայաստանում տարեկան գրանցվում է քաղցկեղի 8500 նոր դեպք, որոնցից 80-ից 100-ը մինչև 18 տարեկան երեխաների մոտ։ Մեր երկրում այդ հիվանդությունից տարեկան մահանում է 5500 մարդ, որոնց մի մասը չի հասցնում անգամ բժշկական օգնություն ստանալ։ Քաղցկեղ և արյան հիվանդություններ ունեցող մարդկանց աջակցելու համար 2014 թվականին մի խումբ ուռուցքաբաններ և արյունաբաններ ստեղծել են City of Smile, Ժպիտների քաղաք, բարեգործական հիմնադրամը։ Հիմնադրամին աջակցելու նպատակով հունիսի 4-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում տեղի ունեցավ Հայաստանի պարարվեստի Բարեկամություն պետական համույթի բարեգործական համերգը։ City of Smile կամ Ժպիտների քաղաք հիմնադրամի առաքելությունն է լինել քաղցկեղ ունեցող երեխաների և երիտասարդների կողքին։ Հիմնադրամը այսօր ամբողջությամբ հոգում է Հայաստանում նրանց բուժման ծախսերը, վստահեցնելով, որ յուրաքանչյուր երեխա ստանում է լիարժեք բուժում և խնամք անկախ ընտանիքի հնարավորություններից ֆինանսական։ Բարեգործական համերգը կազմակերպվել էր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության, օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի տնօրինության աջակցությամբ և մի քանի ընկերությունների հովանավորությամբ։ Համերգի ողջ հասույթը փոխանցվելու է Ժպիտների քաղաք հիմնադրամին, քաղցկեղով հիվանդ երեխաների և մինչև 25 տարեկան երիտասարդների բուժման ծախսերը հոգալու նպատակով։ Բարեգործական համերգի ընթացքում Հայաստանի պարարվեստի բարեկամություն պետական համույթը գեղարվեստական ղեկավար Նորայր Մեհրաբյանի գլխավորությամբ հանդես եկավ պարային համարներով։ Պիտի ճախրես, այսպես է վերնագրել Արա Գևորքյանը քաղցկեղով հիվանդ երեխաների և երիտասարդների համար գրած իր երաժշտությունը։ Համերգի ընթացքում ներկաները տեսանյութով ծանոթացան մանկական քաղցկեղի և արյան հիվանդությունների կենտրոնում բուժում ստացող և արդեն բուժված փոքրիկների հետ։ Բարեգործական համերգի ավարտին հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նորանշանակ նախագահ Տավուշի թեմի առաջնորդ Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը բեմում էր քաղցկեղը հաղթահարած երեխաների հետ։ Առանց հույսի ոչ մի բան գոյություն չունի։ Հույսի հակառակը հուսահատությունն է և հոգևոր և մարմնավոր ինքնասպանությունը։ Մենք ուղղակի կոչված ենք բոլոր հնարավոր միջոցներով ստեղծել այն միջավայրը, որտեղ ամբողջությամբ սիրո գոյություն կլինի, սերը կլինի ոչ թե արհեստական, ոչ թե պայմանավորված, ոչ թե ընտրովի, այլ սերը կլինի ամբողջական, աստվածային։ Այս առաքելությունն էլ այդ սիրո պատմությունն է հանդեպ մեր երեխաները, հատկապես նրանք, ովքեր վիրավորված են, ովքեր խոցված են և ովքեր կարիք ունեն հոգևոր, մտավոր և հատկապես ֆիզիկական առողջության։ City of Smile բարեգործական հիմնադրամը այս պահին ունի ավելի քան 400 շահառու։ Հիմնադրամը նրանց տրամադրում է ոչ միայն բժշկական, այլև սոցիալ հոգեբանական օգնություն։ Այսպիսի հիվանդություն մշտապես ներկա է, մշտապես դժբախտաբար մեր կյանքում ներկա է, և մենք մշտապես առերեսվելու ենք այն հաղթահարելու խնդրի հետ, և բնականաբար մեր բոլոր ջանքերը կլինեն այն կարողանալու հաղթահարել, և ոչ միայն սոսկ հաղթահարել, այլ որպես լիարժեք կյանքի այսպես միջավայր մեր երեխաներին վերադարձնել առողջության, թե հոգու և թե մարմնի։ Հիմնադրամին կարելի է աջակցել 6428 կարճ համարին City Bar-ը ուղարկելով կամ cityofsmile.org կայքում նվիրաբերել ենթաբաժնում առաջարկվող տարբերակներից մեկով նվիրատվություն կատարելով։ Զարաղազարյան, Գևոր Քավակյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։